Այսօր ունիս մեկը թողինի մեր մշակույթի վերացնման օրը, մեր մշակույթի և հարոտքի վերացնման օրը։ Մենք տարագիր լինելով աշխարհի չորս կողմը, եկել ենք նորից վերադարձել ենք հայրենիք, մեկը բերելի անգլիական քրթությունը, մյուսը պարսկահայք, մյուսը լեզվահայք, օրսահայք, և այստեղ կառնվել ենք իրար, բայց մենք պետք է որ բոլորս հավաքվենք մեկ խաչի տակ, այդ խաչը, այդ գրիչը, և ահա, ստիպած այդ սուրը նաև պետք լինի մեկ, մեկ ժողովուրդ, և այսօր մենք կհաղթահարենք ամեն դժվարությունը։ Ես այսօր քայլում եմ Գումարի, վատ քանեմ տարբեր գյուղ, տարբեր քաղաք, 9 տարվա ընթացքին մենք պետք է տեղ կայնենք ամեն մեկ գյուղի, քաղաքի մշակութային և հոգևոր կենտրոններին, ստեղծել անհայրենիքը, որ մենք ուզում ենք, որ մեր երեխաները ունենան։ Ամենակարևորը մեր կյանքի մեջ մեր ընորոգման ճանապարհն է, հույս, հավատք, սեր, և բոլորս մկրտվենք, բոլորս միանանք, դառնանք մեկ ժողովուրդ, մեկ լեզու, մեկ մշակույթ, մեկ հավատք, և 3.5 միլիոն ժողովուրդ, 4 միլիոն ժողովուրդ միացած, մեկ հավատքով, մեկ մշակույթով, միլիոններ, 100 միլիոններ մարդկանց դիմացը կարող է կայնի, մենք պետք չունենք ատոմ, մենք պետք ունենք հավատք, այդ հավատքը ատոմից ավելի ուժեղ է, և այդ հավատքն է, որ պետք պահել է 4000 տարի, և պետք պահի 4000 տարի սանից վերջ, և մենք պիտի ծածանենք այս երագունը մեր մասիսի վրա, այդպիսի մի աշխատենք, հանուստանանք, աշխատենք, աշխատանքով, ժամանակն է եկել, որ մենք պիտի հանգստանանք, հերակարություն մեր տունը, այս կրկազան հողը, որ շուտ հողը, որ ես չստայեմ հայ ժողովուրդը, ընտրյալ ժողովուրդը, համբյուրը մեր չէ, չեր կանեք չէ հտրին, չեր մշակութին, համբյուրը մեր չէ։ Ոչ մի բան չի լինի, առանց Արսու կամքի ոչինչ չի լինի, ես ուզում եմ, որ իմ ուխտս ընդունի լինի Արսու կողմից։
Հայաստան աշխարհ, երկրաշարժ տեսար, տունը տավեր է, հոգսդ անպակաս, բայց դու ապրել ես ու պիտի ապրես, վկան հունիսի մեկից սկսած այն ութ օրերը, երբ սրտից զարկերս գալով դու հետևում էիր ուխտավոր դարձած քոխենդ որդուն, որ նոտարապերում իր հեշտ կյանքը թողած, այսքան տառապանք տեսած իր հայրենիքում, ծուպը ձեռքն առավ ու հարյուրավոր կիլոմետրեր անցավ մինչև Կումայրի, դրամ հանգանակելու, այն էլ 20 միլիոն, և ինչի համար, քո մշակույթը վերազինելու, քո մշակույթը վերածնելու, հավատացած լինելով, որ ամենամեծ ու ամենահզոր զենքն այս աշխարհում եղել և մնում է ժողովրդի մշակույթն ու հավատը։ Եվ հավատացիր ու խենթացար քո ուխտավորի հետ, վկան այն հազարավոր նամակները, որ հղել ես նրան, վկան քո աչքերի փայլը, վկան այն 100 հազարավոր օրհնանքները, որ շշուկով կամ գոչելով նետում էիր նրա ճանապարհին։ Այսեր որ մեր հաղթանակը այսօր, գոնե այսօրվա մեր երազին, մեր նպատակին հասանք և հուզված եմ, որտև տեսնեմ իրոք այս մեծ հաղթանակը, մշակութային մեծ հաղթանակը, զարթնոտ է ժողովրդի կողմից, և տեսնեմ ամեն տեղ ժողովուրդը խանդավառված է։ Այսօր աշխարհը չգիտի մենք ով ենք, չգիտի, որ այսպեսի մի հատ ոսկի ժողովուրդ այս սարերի մեջ ապրում է, թող աշխարհը իմանա, որտե մենք ոսկի ենք, հիմա մենակ պետք է այդ ոսկին փայլ տանք, և այդ փայլը գալիս է մշակույթից, համբերում եմ ձեր բոլորին, միացեք այս մշակութային շարժմանը, որ անկախ է որևէ կուսակցությունից, որևէ միությունից, ժողովուրդը պետք է միաբանվի, կուսակցությունները ժողովուրդներին չեն միաբանում, բայց կուսակցությունները կարևոր են կյանքի մեջ, բայց կուսակցություններից դուրս, եթե մենք հակարակում ենք իրար գաղափարական տեսակետից, բայց թող միախմբվենք հայրենասիրական մշակույթի, դրոշի և խաչի տակ։
շատ է հուզում այս պահը, քանի որ ես սուրբ Մեսրոպ Մաշտոցի իմ կարծիքով ամենամեծ անձնավորությունը մեր հայոց պատմության մեջ, քանի նա ստեղծելով այդ 36 տարերը, այդ 36 զինվորները, նա ազգայնացրեց հավատքը, թարգմանեց Սուրբ Գիրքը, և այդ 36 տարերով մտավորականությունը, հայ մտավորականությունը ինքը դրեց, բանաստեղծին ինքը դրեց հայ ժողովրդի, և ինչ որ մենք այսօր ունենք, այն ինչ որ մենք հպարտանում ենք, իրեն շնորհիվ է, եթե այսօր մենք ունենք Նարեկացի, այսօր մենք ունենք Կոմիտաս, և այսպիսի մեծամեծ մարդիկ, և եթե մենք այսօր հայ ենք մնացել, եթե մենք այսօր հայ ենք մնացել և քրիստոնյա ենք, բոլորը մենք պարտում ենք մեր Սուրբ Մեսրոպ Մաշտոցի այդ մեծ հանճարի, այդ 36 զինվորներին և այդ իր երազին, որ կարողացավ իր երազը իրագործել, խոնարհվում ենք բոլոր ժողովուրդը, մենք ազգը իր շիրիմի առջև, և աղոթում եմ, որ Աստված իր հոգին միշտ լուսավորի, քանի որ նա լուսավորեց հայ ժողովրդի հոգին։ Ամեն։ Հավեցիք մարդկանց գրպանները, այլև հոգիները, հայ արթնացելը և իրեն մարդ է զգում, շնորհակալություն։ Երկու ժամատաշ ես որոշեցի, որ ոտքով հայել են դեմի Կումայի, երցվում եմ, զավակի սարև։ Ես կարծեցի մեն մենակ պեկ է ճանապարհ ընկնեմ, սուր և սուր պեկ է տուրերը պեկ է խպեմ, սուրը պացեն, պացմեմ, թե ինչի համար եմ ճանապարհ ընկնեմ, մեկ կասի խենտա, մեկ կասի պարապա, և այլ եմ ինձ ասել Կումայի։ Բայց դուք ինձպես խենտասա կարծեք, դուք էլ եք խենտասում։ Ես կարծեմ, որ Հայաստանում պեկ է մաս սենյակ ավելի խենտանոցում սակին ինձ համար, բացերվա պեկ է 3 միլիոն խենտի սենյակ սակին ստեղ։ Հայաստան ամբում։ Կեցը Հայաստանը։ Հանգակին պարոն Չեքնավորյան, մեր անզուգական վարպետ, ամբողջ կյանքում համեստ եմ ապրել, հարուստություն չեմ տենչացել և հարուստներին չեմ էլ նախանձել, սակայն այսօր կուզենայի 1 միլիարդ ունենալ և ամբողջը ձեր մեծ ուխտին մատաղանել։ Իսկ այժմ ընդունեք խնդրեմ խորհրդային պրոֆեսորիս 1 ամսվա խղճուկ աշխատավարձը, 500 ռուբլի։ Աստված ձեզ զորավիկ, բարի երդ, Սևակ Արզումանյան։
Օկուպատիվ ձեզ թանգակին մայեստրո։ Ես գլուխ եմ խոնարում ձեր առաջ, աղոթում եմ ձեզ համար ձեր սուրբ առաքելության համար։ Դուք հայրենասիրության կրակը բորբոքեցիք իմ սրտում, ոգեկոչեցիք մեր ժողովրդին, որի համար երախտապարտ եմ ձեզ։ Բարի երդ ձեզ, մեծ են հայ։ Ես Փարանձեմ Տորոզյանն եմ, որդիս Էդիկ Տորոզյանը մեր ազգային զարթոնքի ակտիվ մասնակիցներից էր, կազմակերպիչներից մեկը։ Նա ապրում ու գործում էր հանուն Հայաստանի և հայ ժողովրդի անկախության։ Իսկ անկախության ճամփան ոչ միայն հեշտ չէր, այլև մահերով ու նահատակներով էր լի։ Որդիս էլ հանուն իր ժողովրդի պայքարի ելավ ու նահատակվեց։ Իր գրպանում նրա արյունով ներկված 75 ռուբլի կար։ Նահատակված որդուս անունից նրա սուրբ փարյան ոցված դրամը հանձնում եմ ձեզ, քանի որ ձեր առաքելությունը գտնում եմ խիստ օգտակար իմ տառապած ժողովրդի համար։ Փարամզեմ Մայրիկ։ Թանգակին Լորիս Չեքնավորյան, պարզապես բարեր չեմ գտնում, մտքեր չեմ գտնում, որ ասված չլինեն որևիցե մեկին մեծարելու կամ նրա մասին խոսք ասելու համար։ Հիմա ինձ նոր բարեր են հարկավոր, նոր բարեր ուխտագնացի ճանապարհը չասված, չգրված մտքով օրհնելու համար, մաքուր, բարի և ազնիվ բարեր, ինչպիսին դուք եք։ Շատ եմ ցավում, որ իզորու չեմ նման նորարարության։ Մնում է լորեցու անմիջականությամբ և պարզությամբ խոսել ձեզ հետ։ Ծնունդով լորեցի եմ, մեծ են Թումանյանի գովերքած սարերից, հավեր սիրահար իմ Հայաստան աշխարին ու նրա մեջ իմ չքնաղ լորուն և ուշ-ուշ կանչող դևբետի ջրերին։ Հետ այսու ամեն առավոտ պետք է աղոթեմ ձեր սուրբ գործի համար, փառքդ շատ, Աստված, որ աշխարում, իմ Հայաստան աշխարում կա Լորիս Չեքնավորյան։ Ներող եղեք, Նազելի Հակոբյան։ Անչափ հուզված եմ այս հողի վրա լինելու, Աստված ունի երրորդությունը Աստված դեկ իմ հորդին և սուրբ հոգին, հայ ազգն էլ ունի իմ երրորդությունը սուրբ Էջմիածինը, հավատքի կենտրոնը, Օշականը, մեր գիր գրականության կենտրոնը և Սարդարաբատը, մեր ազգի հերոսական մարտի կենտրոնը, այս սուրբ հողն է մեր։ Անկախությունը Լրեք, որ լսեք, անկախությունը
Շատ հետաքրքիր բառ է անկախությունը եւ մահը քուր եղբայր են անկախություն եւ մահը զույգ են ով որ մտածում է անկախության մասին նա պիտի դասո ով որ ձգտում է անկախության ճանապարհին նա պիտի դասո ով որ անկախություն ունի նա պիտի դասո Եվ ով որ անկախությունը ցերքից տա, նա տալիս է զոհ։ Անկախություն բառը առանց զոհաբարության չի լինի։ Անկախությունը մեր ծառի նման է, որ դուք այս գեղեցիկ գյուղերի մեջ հասկանում եք, թե ինչպես սերմ եք ցանում, ծառ տնգելուց, ջուր եք տալի, խնամում եք ծառը, ծառը մեծանում է, պտուղ է տալիս, պտուղը հասնում է եւ նոր քաղում եք։ Անկախությունն էլ այդպես է։ Անկախությունը մենք այսօր պիտի մտածենք, բայց անկախությունի համար, անկախության համար պիտի աշխատենք, որ անկախություն երբ գալիս է, անհաս պտուղի պես չլինի, հասած պտուղ լինի։ Աստված մեզ կտա մեր հողերը եւ մենք կունենանք միացյալ Հայաստան, ես վստահ եմ։ Բայց նրա համար պիտի աշխատենք, գիշեր ցերեկ։ Ամեն մարդ իր գործով պիտի զբաղվի, իր լավագույն անի, որ երբ ունենանք մեր անկախություն, ամեն մարդ իր գործով զբաղվի։ Ժողովուրդը պիտի հարուստանա, որ կարողանա անկախությունը պահի։ Նրա համար անկախություն, բայց անկախության հետ զոհ եւ աշխատանք։ որը ձեզ կտանի կումայրի, աստծո օգնությամբ այն ոտքի կանգնեցնելու և նոր կյանքի ոգեկոչելու։ Երիցս օրհնվի այն օրը, երբ եկաք հայրենիք, թող անվերջ լինի այն լույսը, որ ստանում ենք ձեզնից։ Թանկագին որդի, ընդունիր գյումրեցի մոր օրհնանքը քո սուրբ գործին, Քնարիկ Տիտանյան։ Yes.
Ու կողմից ուղարկված դումեց պարքև, օրհնում ենք քո երթը և ցանկանում ենք 40 միլիոնով վերադառնաս. Մինասյան, Տոնապետյաններ, Ադիբեկյան, Բադալյան. Açıyorum bunu. Bir mekina çıkmıştın isten, o çift çıkmıştın isten. Şair uktakını açan mastak kazdım. Karkut, Anzevo, Takarevo. Ama ne çe uktakını açan mastak kazdım. Ama yesme kaynem iste. Tamme bu im ingenier iste kaynel hem ben im paçarım sırçımım hem. Bay sana bir mastak kazdım uktakını açan.
Յոթ աշխարհը ոտքի տակ առած մեծ են մաշտոցը լույս էր տարածում, Ճգնավորյանը հույս է տարածում. Երեքատ. Բայց մտածելի ցանկություն չի գտնում։ Բաժանեյան, եթե երեքատ։ Երեքատ։ Բայց ցանկություն բայեք։ Ես ճիշտ ես տալ այստեղ աշխատի մայստրո ջան։ Ոխ, տնած։ Հանցոր։ Դա ինչ է նշանակում, որ Քարեն գա նպատակների կատարում։ Որ երիտասարդները դուք հետա կարդաք և իմանաք Քրիստոսի խորհուրդը։ Կալի։ Հարգարժան պարոն Ճգնավորյան, ասում են, որ Աստված մարդու համար 7 դուռ է ստեղծել, որոնցից 6-ը փակելուց հետո մեկը բաց է պահում։ Այս պարագայում Աստված բաց է պահել 2 դուռ։ Մեկը Գերագույն խորհրդի հրճակագիրը, մեր հայրենիքի անկախության գործընթացի վերաբերյալ, մյուսը մշակույթի մեծ դուռն է, հանձինս ձեզ։ Այո, վեհ է ու Աստվածային այն, որ մեր տունը մենք պետք է կառուցենք։ Դուք, որ այսօր քայլում եք մեզ հետ, ներարկելով մարդկանց ազգային արժանապատվություն, հայրենասիրություն և հոգուվեհություն, հիշեցնում եք Քրիստոսին, որ աշխարհ եկավ մաքրելու և փրկելու մարդկանց հոգիները, փառք ձեզ և ձեր մեծ ազգանվեր գործի։ Ինչ եք ուզում ասել իրեն? Շատ բան ուզեմ, շատ բան դեռ ամենամ։ Իրել Աստված թողնու չմաշերնի։ Երկյարքյան ծա, աչողության ծա։ Ես ձեզ գործ աշխարհնա թրեղել է նա եկերնի։ Նորից մենք հիշեցինք մեր վիշտը, նորից մենք զգացինք մեր թիգունքում կանգնած լավ մարդկանց, ու նորից մենք զգացինք, որ մենք մենակ չենք։
այդպիսի բան մենք տեսնում ենք առաջին անգամ։ Մեզ համար սա նորույթ է, եւ մենք ընկան ուրախ ենք կումարսիներս, որ այդպիսի մարդ ունենք, որը կարող է մեզ օգնել եւ վերականգնել մեր հին Գյումրի։ Շարունակ քայլում էի մեծ երազներով, վախով, ուզմունքով, վախենում էի ասված մի արա մեծ իշպախ, կա մեծ սխալ քայլ վերցվի, հիվանդություն և այլն, և չկարողանամ ես իմ նպատակիս հասնեմ, բայց ձեր աղոթները, ձեր մաղթանքները ամեն ինչը տեղ հասավ. Եվ ես հասա այսօր ձեզ մոտ, այսօր ես ձեզ հետ եմ, իմ սիրած Կումայրիում։ Ուզեմ ասեք, ծնցղա Կումայրի, այսօր Հայաստանի աշխարհը ձեզ սիրում է, Շիրակը, արդեն իսկ մենք ունենք մեր փողային նվագախումբը, և հիմա արդեն ստեղծել ենք մեր սիմֆոնիկ նվագախումբը, ես հաճախ պիտի գամ Կումայրի ղեկավարելու Կումայրի սիմֆոնիկ նվագախումբը։
Հույսը եւ իր լավատեսությունը դեպի մեր ավելի պայծառ ապագան, մեր բոլոր արդար եղջերի իրականացմամբ։ Աստված օրդե ձեզ լորից եւ ձեր ընկերներին, ձեր ուխտակիցներին եւ հաջողություն բարգեւի ձեր բոլոր հայրենանվեր ազգաշեն գործերին։ Հատկապես ես բարձր կգնահատեմ ձեր ծրագիրը Գումայրի և այդ ամբողջ շրջանում, ամբողջ շրջանը օժտել նվագախումբերով, երաժշտության, ջոխ զարգացումով ամբողջ այդ տարածքի վրա, որտեղ երգի տերերով մեր աղոթները ավելի ազատ և համարձակ պիտի բարձրանան դեպի երկինք և պիտի փախեն դռները արդարության։ Ձեզ լրիվ հաջողություն և մեր օրհնությունը այժմ և միշտ ձեզ։ Ես շատ ուրախացան ունիսյան, ու այստեղ ես եկել մեր հայրենիք իր, և այնտեղ ուզում ես կոդաղանդը իսպաստրել քո ժողովրդին, և քո հոնարները աստվածադու խառնել ես հողի։ Աստված քեզ օրհնի և մշակույթի բարձրագույն աստիճանի գեղեցկությամբ և հասկացողությամբ ու տարածես հոգևոր արժեքների իմացումը մեր ժողովրդի կյանքի մեջ։ Ապրես։ Ամեն։ Ուրախության մեջ է, քանի որ այսօր Հայաստանի սիրտը, որ շիրակն է, սկսեց խփել, աշխատել և ապրել, քանի որ սիրտը ապրում է, որ շիրակն է, կապրի ամբողջ Հայաստանը։
Երեք, այդպես է, սկահան եղավ, ինչպես իրենք են ասում. Ուզում եմ խնդրեմ ձեզից, որ մենք դարձնենք Հայաստանը ուրախության երկիր, հերիք է որ լացենք, հերիք է որ ես կան քաղաքականությունով զբաղվենք, հերիք է խառնվենք ես կան գործի մեջ, հերիք այս գիշերն ես կան սոցիալ տելևիզիոն նայենք, պետք չի մեզ ետ կան մայն, մենք ժողովուրդը մեր մշակույթով, մեր հավատքով, մեր տներով, մեր ընտանիքով մենք պետք է զբաղվենք, մեզ պետք չի որ ետ կան կուսակցական մարդկանց կռիվները լսենք, մենք թող այդ կառավարություն ենք ընտրել, ով որ կուսակցությունները կարծում են, որ իրենք ավելի լավ գործ կանեն, թող հարգեն այդ քանի տարի, որ ընտրել են կառավարությամբ, թող այդքան իրենց գործերը ցույց տան, եթե լավ են ժողովուրդ իրենց կընտրեն, եթե վատ են չեն ընտրի։ Մենք եկանք մեր գործի հետևից, հարուստանանք, հարուստացնենք երկիրը, աղքատ ժողովուրդի կառավարությունը կլինի աղքատ, հարուստ ժողովուրդի կառավարությունը կլինի հարուստ, եթե մենք չհարուստանանք, չենք կարող հաջողենք այս աշխարհի մեջ, ուրեմն գնանք աշխատենք եւ 21-րդ դարը դարձնենք մեր երկրորդ ոսկեդարը եւ վերակառուցենք մեր հողը, ամեն մի քսանքը մեր հողի մաքրեն մեր ձեռքերով, տեսնեք թուղթ ենք այս փողոցում վերցրեք, քար ենք այս փողոցում վերցրեք, կեղտոտ է, մաքրեք, խոսե, լցրեք, մենք պետք է վերակառուցենք մեր հողը մեր ձեռքերով, կեցցե հայ ժողովուրդը, կեցցե Հայաստանը։